Գյումրեցի 444 անօթևան ընտանիքից 214-ը կարող են սպասել փոստատարի այցին։ ՊԳՎ ծրագրի մեկնարկը տրված է։ Մեր հանապազորյա հացի մեջ որ վիտամիններն են պակաս, ինչ միկրոտարերով է համալրվելու ցորենի ալյուրը։ Նոյեմբերի 19-ը նշվում է որպես տղամարդկանց առողջության պահպանման միջազգային օր, երբ և ինչու է հայ տղամարդը դիմում բժշկ։ Գյումրու գերեզմանատներում ազատ հողատարածքներ այլևս չկան, խնդիր է նաև հին և վաղեմի գերեզմանոցների և հուշաքարերի պահպանությունը։ Աղետների ռիսկերի նվազեցման ծրագրի շրջանակներում կազմակերպվել է ցուցահանդես, աշխատանքներ են ներկայացրել Գյումրու 4 դպրոցի աշակերտներ։ Ադրբեջանում օրենքով արգելվել է լուսաբանել սահմանային միջադեպերը, որևէ տեղեկություն հրապարակելու համար թույլտվություն է անհրաժեշտ։ Պաղեստինա-իսրայելական հակամարտությունը սրվում է կարգադրություն քանդելու բռնարարքների մասնակից պաղեստինցիների տները։ Օրվա տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Այսօր պատգամավորներն առաջին ընթերցմամբ 67 կողմ, 7 դեմ և 25 ձեռնպատ ձայներով ընդունել են կառավարության ներկայացրած ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրինագծերի փաթեթը։ Նկատենք, որ փաթեթի քննարկումը նախորդին բավականին լարված մթնոլորտում է անցել, քանի որ ընդդիմության ներկայացուցիչները բազմաթիվ բացթողումներ են նկատել և առաջարկներ արել։ Սոցիալական հարցերի և աշխատանքի նախարար Արտեմ Ասատերյանը ասել էր, սակայն, որ ներկայացված նախագիծն աշխատող կնոջ իրավունքները չի ոտնահարում։ Ստաժի հետ կապված սահմանափակումը հանվել է նախա և հետ ծննդյան վճարը 100%-ով կփոխատուցվի, բացառությամբ այն 400 կանանց, որոնք 1 միլիոն դրամից բարձր աշխատավարձ են ստանում։ Այդ դեպքում պետությունը պետբյուջեի միջոցների հատուցի 4 միլիոն 600 հազար դրամը, մնացածը գործաթուն պետք է վճարի։ Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունները կշարունակեն գործակցել ԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետի երկարաձգման հարցում։ Կառավարությունը հաստատել է փաստաթուղթը, որով ռուսական կողմը այդ նպատակով մինչև $270 միլիոն վարկ կտրամադրի։ Ռուսաստանի կառավարության օրենսդրական հարցերով հանձնաժողովը հաստատել է Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանը միանալու համաձայնագիրը վավերացնելու որոշման նախագիծը, որն ուղարկվելու է նաև կառավարության ԱՊԱ երկրի խորհրդարանի հաստատմանը։ Այն հանձնաժողով էին ներկայացրել Ռուսաստանի արտաքին գործերի և տնտեսական զարգացման նախարարությունները։ Ռուսաստանի կառավարության պաշտոնական կայքում նշված է նաև, որ համաձայնագրի ուժի մեջ ելա կապահովի Հայաստանի 2015 թվականի հունվարի 2-ից անդամակցությունը միությանը։ Հայաստանի կառավարությունը արդեն հաստատել է համաձայնագիրը վավերացնելու որոշման նախագիծը, իսկ ազգային ժողովի վարեբայրացմանը ներկայացնելուց առաջ Հայաստանի սահմանադրական դատարանը եզրակացություն է տվել, որ համաձայնագրի դրույթները համապատասխանում են մեր սահմանադրությանը։ Վաղվանից փոստատարները կայցել են գյումրեցի անոթևաններին, ԲԳՎ ստանալու համար Շիրակի մարզպետարան ներկայանալու ծանուցագիրը շահառու ընտանիքին հասցվելու է փոստային բաժանմունքի միջոցով։ Կառավարությունը հրապարակել է բնակ բաշխման այս փուլի շահառուների թիվը 444, նրանցից 214-ը մինչ տարեվերջ կկարողանա ԲԳՎ-ով բնակարան ձեռք բերել։ 1-ից 29 կետերինգ բաշխվի հատկացված գումարը, 30 կետում և դրանից հետո հաշվառված ընտանիքները, որոնց փաթեթները ևս հաստատված այն, իրենց գումարները կստանան գալիք տարում։ 2008 թվականին փաստաթղթեր ներկայացրած և մինչ օրս բնակարաններ չստացած անոթևանները վերջապես կազատվեն տնակային կյանքից։ Կառավարությունը հրապարակել և Շիրակի մարզպետարանին է ներկայացրել բնակ բաշխման այս փուլի շահառուների վերջնական ցուցակը։ 444 ընտանիք իրավունք ունի օգտվել բնակարանների գնման վկայագրից և ձեռք բերել բնակարան։ Կառավարության հատկացրած 1.5 միլիարդ դրամը կբաշխվի պետական աջակցությամբ իրականացող բնակարանային ապահովման ծրագրի շահառու ճանաչված այն ընտանիքներին, որոնք ընդգրկված են հերթացուցակի 1-ից 29 կետերում ներառյալ 214 ընտանիքի կտրվի վկայագիրն այս պահին։ Աղվանից արդեն իսկ կարող են մոդելնալ մեզ քաղաքաշինության վարչության բնակարանային և ենթակառուցվածքների գործնեության պարժին, ստանալ թիմների ձևը, լրացնել և հանձնել ընդհանուր պարժին, որից հետո, եթե փաստաթղթերը իհարկե լիարժեք են ու նորմալ, պայմանագրեր կընկնենք մարզբեդի անունից քաղաքացիների հետ։
Ծրագրի տևողությունը 8 ամիս է, 2 ամիս տրվում է անօթևան ընտանիքին մարզպետարանում փաստաթղթերի կարգավորման և 6 ամիս հատկացվում է բնակարանի որոնման համար։ Շահառուճ առաջված ընտանիքների բոլոր անդամների ներկայությունը պարտադիր է։ Բացակայները պետք է ներկայացնեն լիազորագրեր, հակառակ պարագայում կծակեն խնդիրներ վկայագրի ստացման հարցում։ Որոշ ընտանիքներում չափահաս անդամներ կլինեն, որոնք դրսում կլինեն, նրանց կողմից լիազորագրեր պետք է պարտադիր ներկայացվի, միայն հնարավոր է այդ դեպքում, եթե լիազորագիր չկարողանան ներկայացնել։ Մնացած բոլոր դեպքերում որևէ խնդիր չի լինի կազմակերպչական առումով։ 1 քառակուսի մետրի համար պետությունը 109,300 դրամ է նախատեսել հատկացնել։ 1 սենյականոց բնակարանի մակերեսը 45, 2 սենյականոցինը 55, 3 սենյականոց բնակարանի մակերեսը հաշվարկվում է 65 և 4 սենյականոցինը 75 քառակուսի մետր։ Այս հաշվարկով են անօթևանները ստանալու վկայագրերը։ 1 սենյականոցի շահառուին կտրվի 4,900,000 դրամ արժեցող վկայագիր, 2 սենյականոց բնակարանի համար 6 միլիոն, 3 սենյականոցի համար 7,100,000 դրամ։ 4 սենյական Անոցի շահառուի վկայագրի արժեքը կկազմի 8,200,000 դրամ։ Եթե քաղաքացին կարողանում է ավելի էժան գնով ձեռք բերել բնակարան, քան մեր կողմից տրամադրված գումարը, իրեն համար էլ հաշվի համար է բացում, բերում է մեր մոտ և արկու վաճարկի պայմանագիրը կնկելուց հետո մենք գումարի մի մասը փոխանցում ենք վաճառողին այն կանով, որ կանով գնվել է բնակարանը, իսկ ավել գումարը փոխանցում ենք գնորդի կամ մեր շահառուի հաշվի համարի։ Վկայագրերի նպատակային կիրառումը հսկողությունից դուրս չի մնաց։ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարկարյանի մշակվել է մեխանիզմ, որով առաջնորդվելով էլ գումարակը հատկացվի շահառուին։ Վկայագրով բնակարան ձեռք բերելուց հետո մենք վճարում ենք նրան կամ վաճառողին 60% արժեքի, դրանից հետո եթե մեկ ամսյա ընկերում ինքը քանդում է կամ հանձնում է ժամանակավոր կացարանը, միայն դրանից հետո է վճարվում 40%։ Բնակարանը, որը ձեռք է բերում, դառնում է կատաստրոֆ, կատաստրոֆպեդագոգական կոմիտեի մեր բաժանմունքով դառնում է իր սեփականությունը։ Եվ 2 տարի նա իրավունք չունի որևէ գործարք անել այդ բնակարանի հետ, օդարել, նվիրաբերել եւ այլն։ Սկսած վաղվանից շահառուները կստանան համապատասխան ծանոթագրերը։ Նրանք իրենց անունները կարող են գտնել նաեւ մարզպետարանի հայտարարությունների պատին, ինչպես նաեւ կլինի հայտարարություն զանգվածային լրատվության միջոցներով։ Արվելու է ամեն ինչ, որպեսզի ոչ մի շահառու իրազեկված չլինելու պատճառով դուրս չմնա ծրագրից եւ չզրկվի բնակարան ունենալու իր իրավունքից։ Արմենու Հիմինասյան, Արտուր Մարկարյան, Ազդարար։ Գյումրու առաջին և երկրորդ գերեզմանատներում սկսած 2008 թվականից նոր հողհատկացումներ այլևս չեն իրականացվում։ Պատասխանատուները վստահեցնում են, բոլոր հողատարածքները զբաղեցված են։ Թեև երրորդ Շիրակ գերեզմանատանը ևս ազատ տարածքներ չկան, սակայն առայժմ նախատեսվում է հողհատկացումներ իրականացնել միայն այստեղ։ 8 ամիս է, ինչ Հովսեփ Ավետիսյանը ստանձնել է Հավերժ հիշատակ փակբաժնետիրական ընկերության տնօրենի պաշտոնը, հասցրել է ուսումնասիրել ոլորտը, ծանոթանալ առկա խնդիրներին։ Ասենք տեղ չկա, մի փոքր տեղ է, գալիս է 5 գերեզմանատան, գերեզմանատանները գալիս, ինչու համար տվեցիք այս տեղը, չկա տեղ, որ եթե տեղ չկա, կարող է պետք է մնա աճունը։ Կարևոր գործն ըստ տնօրենի չափագրումներ կատարելն է, պետք է պարզել ու հստակեցնել տրամադրված հողատարածքների օրինական լինելը, իրական չափերն ու սահմանված չափորոշիչներին համապատասխանելը, սակայն գործն այնքան էլ դյուրին չէ։ 3 գերեզմանատան համար հատկացված տարածքների չափերը ժամանակի ընթացքում, հատկապես 88-ի երկրաշարժից հետո, ենթարկվել են փոփոխության։ Դրանք ընդլայնվել են ու ներկայում այստեղ նոր հատակագծի կազմումը գրեթե անհնար է, իր հերթին ավելացնում է ընկերության գլխավոր ինժեներ Մուշեղ Գրիգորյանը։ Որն էլ հիմա հնարություն չի տալիս, որպեսզի նոր հատակագից և վկայագրեր տրամադրենք ննջեցյալին, ասենք այս գերեզմանատան տիրոջը։ Ոլորտի պատասխանատուները գտնում, որ հետս հետ է պետք է վերացնել այն կարծրատիպը, թե գերեզմանատներում անհրաժեշտ է շքեղ դամբարաններ կառուցել կամ այսպես ասած լավ ու վատ տեղերի համար ցանկանալ խոշոր գումարներ վճարել։ Ըստ գործող կանոնակարգի
Հատկի հատկացումը կատարվում է 12 քառակուսի մետր մակերեսով, բայց երբեմն քաղաքացիները չգիտես ինչու ավելի մեծ մակերեսով հողատարածք են պահանջում։ Հովսե Պավետիսյանը բացառում է հողատարածքների հատկացումների համար գումար վճարելու տարբերակը։ Դերի վամիճար, ասենք 12 քառակուսի, դու ասենք վարտը վերցնում է 18 քառակուսի, 20 քառակուսի ամիճար։ Ըստ 2006 թվականի փետրվարի 27-ին ընդունված օրենքի մասնակի փակված գերեզմանատներում թույլատրվում է կատարել հուղարկավորություն միայն այն դեպքում, երբ գերեզմանի համար կան ազատ տարածքներ, կամ վերջին հուղարկավորությունը կատարվել է 15 տարի առաջ։ Անձամբ եկ համոզում, որ այլևս հազիվ ոտքի ճանապարհները մնացը, իսկ ինչ մնում է նոր հուղարկավորություններին, ասենք, չեմ չափազանցնում, ունենք բազմաթիվ գերեզմաներ, որտեղ հուղարկավորել են նախկին ընդեցյալի շիրիմի վրա, որը ասենք 50-60 կամ չնայած այսօրվա դրությամբ կառավարության օրենք ընդունել, որ 15-ից և 20 տարի ավել մահացած վրա կարելի հուղարկավորել։ Ես մարդ չի կնասի, քսել իմ գերեզմանոց է ես, մարդը մահացա բերել։ Դա բանակար կավերեմ, որ կարողանաս ճշտես կամ Վերադառնալով գերեզմանատների տարածքների ընդլայնման խնդրին, նշենք, որ ոչ միայն գերեզմանատներում նույնիսկ ոտքի ճամփա չի մնացել, այլև դրանք հատել են բոլոր սահմանները հասնելով բնակիչների պարիսպներին։ Խնդիրն առկա է ոչ միայն Գյումրիում, այլև հանրապետության մի շարք բնակավայրերում։ Այն լուծելու նպատակով արդեն հրավիրվել է համապատասխան ատյանների ուշադրությունը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Համաշխարհային բանկի տվյալների համաձայն աշխարհում շուրջ 2 միլիարդ մարդ բավարար քանակով երկաթ չի ստանում, ինչի հետևանքով 0-ից 5 տարեկան երեխաների 47% և հղի կանանց 42% մոտ կա սակավ այրունություն։ Ամեն օր աշխարհում 300 կին մահանում է ծննդաբերության ժամանակ անեմիայի և երկաթի անբավարարության հետևանքով։ Շուրջ 500 նորածին ծնվում են նյարդային խողովակի զարգացման բնածին արատով։ 4000 մեծահասակ մահանում է սրտի կաթվածից։ Այս երևույթները նկատի են նաև Հայաստանում։ Ելնելով այս հանգամանքից, գործադիրը հավանության է արժանացրել ծորենի ալյուրի հարստացման մասին և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագիծը։ Սահմանվել են հացամթերքների արտադրության մեջ օգտագործվող ալյուրի հարստացման, սննդամթերքի անվտանգության ապահովմանը ներկայացվող պահանջները։ Սակավարունությունը, ի դեպ 37% երեխաների մոտ նախադպրոցական տարիքի և 25% հղիների մոտ, նյարդային խողովակի բնածին արատները, շուրջ 86 երեխա է ծնվում ծանր այդ արատով Հայաստանի Հանրապետությունում, որը որ գերազանցումը 4 անգամ համաշխարհային տվյալները, և սիրտանոթային հիվանդությունները, որը կազմում են մեր մահացության 48%-ը։ Ինչ են այդ դիաբետների քանակը այդքան շատ աճել, չէ՞։ Մենք գիտենք, որ ասում են վախը, ստրեսը, բոլորը չվախեցան, ասենք 1%-ը վախեցավ, բայց 99%-ը ինչի շակարային դիաբետով։ Առողջապահության նախարարն ու Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետը ներկայացնում են հայաստանյան վիճակագրությունն ու ընդգծում հիմնական պատճառը՝ ամենօրյա հիմնական սննդում միկրոտարերի անբավարարություն։ Մեր օրգանիզմը չի ստանում երկաթ, ֆոլաթթու, յոդ, վիտամին A եւ այլ միկրոտարեր։ Մեր առաջին թշնամին պարզվում է հենց մեր հացն է հանապազորյա։ Գյուղացին ցորենը ցանում, մշակում, հասկից առողջ հատիկ դարձնում եւ ինչպես պարզվում է տանում ալրաղաց որակազերկված ալյուր է ստանում։ Նախկինում երբ ցորենը աղացել են քարե աղացներով, խնդիրներ չեն եղել։ Նոր տեխնոլոգիաների մուտքով է ցորենը ալյուր դառնում, չպահպանելով սննդարար արժեքը։ Ալյուրը աղացել են ջրաղացի քարով, նրա մեջ պահպանվել է բոլոր միկրոտարերը, մարդիկ օգտագործել են թեգուս գարու հաց, ցորենի հաց, իրեն բաղադրիչները, որոնք դուրս չեն եկել նրանց միջից։ Խնդրի կարգավորման նպատակով Հայաստանում կներդրվի ցորենի ալյուրի հարստացման համակարգ։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ֆինանսավորմամբ հայաստանյան խոշոր և հիմնական ալրաղացների համար ձեռք կբերվեն ալյուրի հարստացման ժամանակակից սարքավորումներն ու 1 տարվա համար պահանջվող այդ հավելանյութերը։ Ցորենի ալյուրի հարստացումը դա ցորենի աղալու ընթացքում միկրոսնուցման տարերի կորուստների վերադարձն է ալյուրի մեջ։ Առաջարկվում է երկրում արտադրվող ալյուրի 80-85%-ը հարստացնել ֆոլաթթվով և երկաթով, այսինքն կհարստացնի միայն բարձր և առաջին կարգի ալյուրը, օրական 30 տոննա և ավել
հզորություն ունեցող ալուր արտադրող կազմակերպությունների կողմից։ Միկրոտարերով եւ վիտամիններով ալյուրի հարստացումը չի ենթադրում ոչ գնի թանկացում, ոչ ալյուրի, քանի որ այդ ծրագրի իրականացման ժամանակ արտադրողը ֆինանսական նոր բերք չի վերցնում իր վրա։ Ոչ, մեկ դրամի ծախ չի ավելանալու, մենք դա էլ ենք հաշվարկել, բոլոր հարցակներում այս հարցը քննարկել։ Ինչ է 1 դրամ 1 կիլոգրամ հացի մեջ։ Դա մարեմ ասում, ինչ է 1 դրամ։ Ցորենի ալյուրի հարստացման ծրագիրը կիրականացվի Հայաստանում հաշվի առնելով աշխարհի 80 երկրի փորձը։ Ուսումնասիրվել է Կոստարիկայի, Չիլիի, Իրանի, Սաուդյան Արաբիայի ԱՄՆ-ի ունեցած տվյալները։ Օրինակ Կոստարիկայի մանկական հիվանդանոցում 105 երեխա է բուժվել նյարդային խողովակի զարգացման արատներից։ Ցորենի պարտադիր հարստացման ծրագրի ներդրումից հետո երեխաների թիվը հիվանդանոցում նվազել է հասնելով 26-ի։ Նման ցուցանիշը արձանագրվել գրեթե բոլոր երկրներում։ Ներկայում ցորենի հարստացման ծրագիրը իրականացնում Հայաստանի հարևան բոլոր երկրներում։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդար։ 2014 թվականի նախորդ 9 ամսվա ժողովրդագրական տվյալներն այսօր լրագրողներին է ներկայացրել Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի և ժողովրդագրության բաժնի պետ Կարինե Կույումջյանը։ Նրա խոսքով այդ ժամանակահատվածում արձանագրվել է երկրի մշտական բնակչության թվի նվազեցում։ Ծնելիության ցուցանիշը որոշակի աճ է արձանագրել։ Վերջին 9 ամսվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ծննդյան 31611 եւ մահվան 21208 դեպք։ Ամուսնությունների թիվը եւս աճել է։ 2014 թվականի առաջին 9 ամսվա ընթացքում գրանցվել է 14348 ամուսնություն։ Երևան-Գյումրի ճանապարհին տեղի ունեցած ողբերգական ավտովթարից տուժած զարհուհի Անիսյանին այսօր վիրահատելու են, սրունքի բաց կոտրվածքը վիրահատելուց հետո դեռ մեկ շաբաթ էլ նա կմնա հիվանդանոցում։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում է Զարուհի Հովանիսյանի որդին 14-ամյա Էդմոն Սիմոնյանը, որին ևս վիրահատել էին մի քանի օր առաջ։ Երեխան այժմ ապաքինվում է։ Վթարից ևս մեկ տուժածի այրվածքաբանական կենտրոնում գտնվող Հասմիկ Հովանիսյանի վիճակը կայունացել է։ Նոյեմբերի 19-ին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նշում է որպես տղամարդկանց առողջության պահպանման միջազգային օր։ Երբ և ինչու է հայ տղամարդը դիմում բժշկի։ Ասում են, տղամարդու առողջությունը կնոջ ձեռքում է, որքան հաջողակ է տղամարդը ամուսնության մեջ, այնքան առողջ է։ Հայտարարում են գիտնականները, որքանով է ճիշտ տեսությունը հայ տղամարդկանց դեպքում, դժվար է ասել։ Առողջական խնդիրներով այսօր մասնագետի դուրը թակում են ոչ միայն ամուսնացած տղամարդիկ, թակում են այն ժամանակ, երբ խնդիրները սրվում են։ Ուրոլոգ Դավիթ Ֆանարջյանը նկատում է, վերջին տարիներին կարծես սայլը տեղից շարժվում է։ Վիճակագրության համաձայն կյանքի 15 տարիների ընթացքում տղամարդիկ գանգատվում են այս կամ այն հիվանդությունից և ցավից։ Արական սերն ավելի հաճախ ունենում է սիրտանոթային համակարգի հիվանդություններ, բայց առաջին հորիզոնականը զբաղեցնում են սեռական համակարգի խնդիրները։ Նրանք առաջանում են անկախ տարիքից։ Ուրոլոգը ընդգծում է, ամեն տարիքին բնորոշ է որևէ հիվանդություն։ Հաշվի առնելով տղամարդկանց անտարբերությունը սեփական առողջության հանդեպ, դրանք ավելի են լրջանում։ Տղամարդկանց շրջանում այսօր ամենատարածված խնդիրներից մեկը անպտղությունն է։ Եթե հիմա կան հիվանդներ, որոնք գալիս են եւ ուղղակի մտնում են բժշկի մոտ, ասում են՝ «Բարև ձեզ, դուք ուրոլոգ եք, կարելի է ձեզ դիմել»։ Ուզում եմ հետազոտել, պրոֆիլակտիկ, մի հատ անցնեմ սոնոգրաֆիա, մեզի անալիզ, մի հատ սերմս հետազոտեմ, որ թե պլանավորում եմ ամուսնանալ։ Հիմա այդ դեպքերը ավելի հաճախ են, 45-ից բարձր տղամարդիկ դիմում են միզելու խնդիրներ, դժվարամիզություն, հաճախամիզություն, գիշերային հաճախամիզություն, հա, մոտավորապես 70-80% տղամարդիկ այդ խնդիրներով են։ Լևոն Հայրապետյանի առողջական վիճակին ծանոթանալու համար նրա անձնական բժիշկ Հենրի Բակունցը կմեկնի Մոսկվա։ Բժիշկը տեղեկացրել է, որ տնային կալանքի տակ գտնվող հայ գործարարը տարապում է քաղցկեղով, ունի շաքարախտ։ 3 օրը 1 բուժման կուրս է անցնում հիվանդանում։ Լևոն Հայրապետյանին մեղադրանքներ է առաջադրվել յուրացում կամ վատնում և մեքենայություն հոդվածներով։ Մյուս թեմաների մասին՝ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը այսօր քննարկել են նոյեմբերի 12-ին Ադրբեջանի զինված ուժերի խոցած հայկական ուղաթիռի անձնակազմի ճակատագիրը պարզելու եւ դիակները վերադարձնելու հարցը։ Արձարծվել են ԵՀԿ գործող նախագահի, ինչպես նաեւ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների քայլերը այդ նպատակով համակարգելու ուղիները։ Ավելի վաղ Սեյրան Օհանյանը նույն հարցը քննարկել է նաև Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնի հետ։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, անդրադառնալով խոցված մի 24 ուղաթիռի անձնակազմի ճակատագրին, հայտարարել է,
իրավիճակի հնարավոր սրման ամբողջական պատասխանատվությունը ընկնելու է բռնապետական Ադրբեջանի վրա։ Շարմազանովի խոսքով Ադրբեջանը շարունակական սադրանքներ իրականացնելով անմարդային կեցվածք է ցուցաբերում, ինչը միջազգային հումանիտար իրավունքի և մասնավորապես Ժնևյան կոնվենցիայի կոպտագույն խախտում է։ Միջազգային հանրությունը պետք է ուժեղացնի ճնշումը Ադրբեջանի վրա, իսկ Արցախյան կողմը ստեղծված պայմաններում պետք է խոցված ուղղաթիռի անձնակազմի ճակատագիրը պարզելու քայլեր ձեռնարկի։ Ինչպիսին կլինեն Արցախյան կողմի քայլերը, բացառապես կապված են Ադրբեջանի ղեկավարության և Ադրբեջանի իրականությունը սթափ գնահատելու կարողությունից։ Մեկ անգամ ասել եմ, եւս մեկ անգամ կրկնվեմ, որ հնարավոր սրման, հնարավոր ոչ ցանկալի իրավիճակի ամբողջական պատասխանատվությունը ընկնում է բռնապետական Ադրբեջանի վրա։ Նշեմ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռազմագերիների, պատանդների և անհայտ կորածների հարցերով պետական հանձնաժողովը դիմել է Լեռնային Ղարաբաղում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի առաքելությանը, խնդրելով միջնորդել նոյեմբերի 12-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից խոցված ԼՂՀ ռազմաօթային ուժերի ուղաթիռի անձնակազմի անդամների աճյունների որոնման և դուրս բերման հետ կապված գործողությունների անցկացման հարցում։ Այս մասին հայտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից։ Ադրբեջանում օրենքով արգելվել է լուսաբանել սահմանային միջադեպերը։ Այս քայլով Բաքուն փորձում է կանխել օբյեկտիվ, բայց Ադրբեջանին ոչ ձեռնտու տեղեկատվության արտահոսքը, ինչը տեղի ունեցավ այս տարվա օգոստոսին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հետ սահմանային գոտում ադրբեջանական լրատվամիջոցների գործունեությունը համակարգող բրոշյուր։ Դրանով փաստորեն ուժի մեջ են մտնում սեպտեմբերին Ալիևի հաստատած սահմանային շրջաններում անվտանգության միջոցառումները։ Այսուհետև լրատվամիջոցները ադրբեջանի սահմանային շրջաններում բնակչության, ռազմական գործողությունների, սահմանային միջադեպերի վերաբերյալ նյութեր հրապարակելուց առաջ պետք է ստանան ադրբեջանի պաշտպանության նախարարության թույլտվությունը։ Այս քայլով Բաքուն փորձում է կանխել սահմանային միջադեպերի ընթացքում օբյեկտիվ, սակայն Ադրբեջանին ոչ ձեռնտու տեղեկատվության արտահոսքը, ինչը տեղի ունեցավ այս տարվա օգոստոսին։ Նախագահ Իլհամ Ալիևը ստորագրել է ոչ կառավարական կազմակերպությունների վերաբերյալ օրենսդրական փոփոխությունները, փաստացի արգելելով հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների ֆինանսավորումն արտասահմանից։ Ոչ կառավարական կազմակերպությունների արտասահմանյան ֆինանսական աղբյուրների հաշվին տարվող աշխատանքները պետք է արվեն արդարադատության նախարարության գրանցմամբ։ Առանց գրանցման գործունեությունը ենթադրում է վարչական պատասխանատվություն։ Արտասահմանյան դոնորը կարող է գրանտ տրամադրել միայն գործադիր իշխանության համաձայնությամբ։ Այսուհետև Ադրբեջանի կառավարությունը թույլատրելու է միայն այն գրանտային ծրագրերը, որոնք ձեռնտու են իշխանությանը։ Նոր օրենքով նաև խստացվում է պետության վերահսկողությունը Ադրբեջանում գործող արտասահմանյան կազմակերպությունների մասնաճյուղերի նկատմամբ։ Ադրբեջանը տիրապետում է բավարար ֆինանսական միջոցների քաղաքացիական հասարակության և ԶԼՄ-ների զարգացմանն աջակցելու համար, գոյություն ունի ֆինանսավորող պետական հանձնաժողով։ Կարծում եմ, որ արտասահմանյան դոնորները պետք է աջակցեն այն երկրներին, որտեղ բացակայում է քաղաքացիական հասարակությունը։ Օրենքի փոփոխությունը օրինականացնում է ընդդիմության նկատմամբ Ադրբեջանի իշխանության վերջին մեկ տարվա գործողությունները, որոնց ընթացքում փակվեց Ամերիկյան ազգային ժողովրդական ինստիտուտի ներկայացուցչությունը, ձերբակալվեցին ինստիտուտից ֆինանսավորում ստացող NIDA երիտասարդական շարժման անդամները, արտասահմանյան գրանտներ ստանալու հարկերից խուսափելու համար ձերբակալվեցին Յունուս ամուսինները։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մշտական հանձնաժողովը դատապարտել է Ադրբեջանի կողմից Ռամիլ Սաֆարովի արդարացում, այս մասին ասված է ԵԽԽՎ մշտական հանձնաժողովի տարածած հաղորդագրության մեջ։ Դատապարտված անձանց արտահանձնման մասին կոնվենցիան ըստ Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովի բանաձևի չի նախատեսում հայրենիք վերադարձածից անմիջապես հետո դատապարտյալի ազատ արձակում։ Բրյուսելում հանդիպման ժամանակ ընդունված բանաձևում, որը կազմվել է անգլիացի պատգամավոր Ֆեր Չոպի զեկույցի հիման վրա, ասվում է, որ դատապարտված անձանց արտահանձնման մասին կոնվենցիայի 12-րդ հոդվածի կիրառումը Ռամիլ Սաֆարովի դեպքում միջազգային հարաբերություններում բարեխղճության և օրենքի գերակայության սկզբունքների խախտում է։ Թուրքիայում դասագրքերը կխմբագրեն և կգրեն, որ Ամերիկան բացահայտել են մուսուլմանները։ Նախագահ Էրդողանը Անկարայում կրթական 155 նոր հաստատության բացման արարողության ժամանակ հայտարարել է, որ Թուրքիայի կրթության նախարարությունը և բարձրագույն կրթության խորհուրդը լուրջանելիք ունեն ճշմարիտ պատմությունը ներկայացնելու հարցում։ Էրդողանը իր հանձնարարությամբ պատասխանել է աշխարհում և Թուրքիայում իր հասցեին հնչող ծաղրանքին, որի պատճառ էր դարձել Էրդողանի հայտարարությունը, թե Ամերիկան Կոլումբոսից 3
տարի առաջ բացահայտել են մուսուլմանները։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն անցել է հարձակման, նա որոշել է պատժել ոչ միայն 3 շաբթի սինագոգի հարձակում կատարած, այլև վերջին շաբաթների ընթացքում բռնարարքներ իրականացրած պաղեստինցիների ընտանիքներին։ Նեթանյահուն կարգադրել է քանդել ահոբեկիչների տները։ 3 շաբթի տեղի ունեցած հարձակման ժամանակ զոհվել էր 5, վիրավորվել 7 իսրայելցի։ Իսրայելը նման միջոցի է դիմել նաև պաղեստինյան երկրորդ ապստամբության տարիներին 2001-ից 2005 թվականներին։ Վարչապետը ահաբեկչությունների համար մեղադրել է պաղեստինի իշխանությանը, իսկ միջազգային հանրությանը լռություն պահպանելու համար։ Իսրայելի անվտանգության ծառայության ղեկավարը հայտարարել է, որ ինքնապաշտպանությունն ուժեղացնելու նպատակով մտադիր է ավելի պարզեցնել իսրայելցիների զենք պահելու և կրելու օրենքը։ Պաղեստինի ղեկավար Մահմուդ Աբասն էլ դատապարտել է խաղաղ բնակիչների սպանությունները, բայց իր հերթին լարվածությունը սրելու համար մեղադրել իսրայելական կողմը։ Միջազգային դիտորդները նկատել են, որ իրադրությունը մերձավոր արևելքում լարվել է եվրոպական պետությունների կողմից պաղեստին պետության ճանաչման ֆոնին։ Իսպանիայի խորհրդարանի ստորին պալատը երկրի կառավարությանը կոչ է արել պաղեստինն անկախ պետություն ճանաչել։ Օրենսդիրները հավանության են արժանացրել ընդդիմադիր սոցիալիստների ներկայացրած բանաձևի նախագիծը։ Դրան կողմ է արտահայտվել 319 պատգամավոր և ընդամենը 2-ն է դեմ քվեարկել, 1-ը ձեռնպա։ Փաստաթուղթը, սակայն, խորհրդանշական ազդեցություն ունի, այն չի կարող իրավական հետևանք ունենալ։ Նույնանման բանաձևեր ընդունել են նաև Մեծ Բրիտանիան և Իռլանդիան։ Նյու Յորքում ձնաբքի հետևանքով զոհվել է 4 մարդ, տեղացել է ավելի քան 1 մետր ձյուն, հարյուրավոր մարդիկ մնացել են հանգի մայրուղիների վրա, նրանց օգնելու համար նահանգապետը դուրս է հանել ազգային գվարդիայի զինվորականներին։ Ձնաբուքը Նյու Յորքում շարունակվում է։ Ամերիկացի մեդիա մագնատ Բարի Դիլերը և նրա կինը մոդելյեր Դիաննա վոն Ֆուննեստերբերգը մտադիր են ֆինանսավորել Հուդզոն գետից, ով ապատնեշում լողացող հանրային այգու կառուցումը։ Նրանց 113 միլիոն դոլարի ներդրումը Նյու Յորքի պատմության մեջ ամենամեծ անհատական նվիրաբերումն է։ Գետապին կառուցվող տարածքը կանվանվի Pier 55, ակնկալվում է, որ կառուցումը կարժանա ավելի քան 130 միլիոն դոլար։ Նյու Յորքի քաղաքային իշխանությունները նախագծին կհատկացնեն 17 միլիոն դոլար, իսկ Նյու Յորք նահանգը 18 միլիոն դոլար կհատկացնի դեպի ծովապատնեշ տանող զբոսուղու կառուցման համար։ Այգին կկառուցվի Հուդզոն գետի ջրափնյա գծում 56 մետր բարձրությամբ տեղակայված հարթակում, որը կպահի սնկի տեսք ունեցող 300 բետոնե սյուն։ Նյու Յորքի նոր կառույցը փարթամ պարտեզներ, զբոսնելու արահետներ և 700 տեղանոց ամֆիթատրոն կունենա, որտեղ կկազմակերպի արվեստի միջոցառումներ և ներկայացումներ։ Ծովապատնեշի կառուցումը կսկսվի 2016 թվականին։ Հայկական Կարմիր Խաչի կողմից իրականացվող աղետների ռիսկերի նվազեցման ծրագրի շրջանակներում նոյեմբերի 19-ին Գյումրու 4-րդ դպրոցում անցկացվել է թեմատիկ ցուցահանդես։ Աշխատանքները ներկայացրել Գյումրու թվով 4 դպրոցի աշակերտներ, ովքեր իրենց դպրոցներում անցկացված նկարչական մրցույթում ճանաչվել են լավագույնը։ Աշակերտները իրենց նկարներում պատկերել են աղետային տարբեր իրավիճակներ։ Պատասխանատուների վստահեցմամբ սա Կարմիր Խաչի կողմից անցկացրած ոչ առաջին և ոչ էլ վերջին միջոցառումն է, քանզի աշխարհում ոչ մի բնակավայր ապահովագրված չէ տարերային աղետներից, իսկ դրանցից պաշտպանվելու համար անհրաժեշտ է ունենալ աղետներից խուսափելու նախնական պատրաստվածություն։ Ծրագրի նպատակն է նվազեցնել ազգամնակչության խոցելիությունը աղետների նկատմամբ, բարձրացնել գյուղական համայնքների կարողությունները աղետների նախապատրաստման, ռիսկերի բացահայտման և արձագանքման բնագավառում։ Մեկ կարևորագույն բաղկացուցիչն է դպրոցների անվտանգության նորմերի բարձրացումը, և այսօրվա մեր միջոցառումը այդ բաղկացուցիչի շրջանակներում է։ Մենք ներկա ենք ամփոփիչ ցուցահանդեսին, որտեղ պատկերված են բոլոր 36 լավագույն նկարները, և այս նկարների հիման վրա տպագրվելու է 2015 թվականի օրացույց, որը բաշխվելու է հանրապետության բոլոր մարզերում։ Եվ մեր թողարկման վերջին լուրը, Ֆորմուլա 1-ի 7-նյակի չեմպիոնը Միխայել Շումախերի առողջական վիճակը բարելավվել է։ Ֆրանսիական լրատվամիջոցներին այս մասին հայտնել է նախկին ավտոարշավորդ Ֆիլիպ Ստրեյֆը։ Ըստ նրա, Շումախերի լավ լինելը հարաբերական է, քանի որ մարզիկն անշարժացած է և գանված հաշմանդամության սայլակին։ Խոսակցական խնդիրներ և հիշողության կորուստ ունի։ Հիշեցնեմ, որ 2013 թվականին Շումախերը ֆրանսիական Մերիբելում Լեռնադահուկով սայլից ընկել էր և
ուղեղի վնասվածք ստացել։ Այսքանը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, հաջողություն։